Horizon-ի գլխավոր թողարկումն է բարև ձեզ. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Թուրքիայում է, որտեղ մասնակցել է այդ երկրի նախագահի երթմնակալության արարողությանը։ Վարչապետին ուղեկցել է ազգային ժողովի փոխնախագահ, Հայաստան-Թուրքիա երկխոսության գործընթացում Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը։ Օդանավակայանում վարչապետին դիմավորել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլաչը։ Recep Tayyip Erdoğan-ը ազգային մեջ ժողովում երթվել է եւ 5 տարով ստանցնել Թուրքիայի նախագահի պաշտոնը։ Նա նախագահի մանդատը ստացել Թուրքիայի խորհրդարանի խոսնակի պաշտոնակատար Դևլեթ Բահչելիից։ Այնուհետև Էրդողանը ուղևորվել է նախագահական համալիր երթմնակալության արարողության համար։ Միջոցառմանը ներկա են գտնվել նաեւ այլ երկրների ղեկավարներ ու բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Երեք Մոսկվայում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի փոխվարչապետերի բանակցությունների արդյունքում ձեռք է բերվել ընդհանուր փոխմբռնում երասխ ջուլֆա մեղրի հորադիս երթուղով երկաթուղային հաղորդակցության վերականգնման եւ կազմակերպման ուղղությամբ կոնկրետ քայլերի իրականացման հարցում։ Այս պայմանավորվածությանը նախորդել էր բանակցային բավական ակտիվ գործընթաց։ Բարձր մակարդակի հանդիպումներից հետո Հայաստանը եւ Ադրբեջանը հայտարարում են արձանագրված առաջընթացի մասին։ Հայ-ադրբեջանական վերջին բանակցությունները ամփոփ մեկ ռեպորտաժում։ Բանակցային հագեցած ամիս առաջին հայացքից թերևս այսպես կարելի է բնութագրել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Մայիսին Վաշինգտոնում նախ երկու երկրների արտաքին գործերի նախարարները հանդիպեցին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի միջնորդությամբ տեղի ունեցած քարորյա բանակցություններից հետո հայտարարվեց բանակցությունների առաջընթացի մասին։ Այդ հանդիպմանը հաջորդեց Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը, բայց արդեն Եվրոպական Միության մայրաքաղաքում Բրյուսելում։ Բրյուսելում 4 ժամ տևած հայ-ադրբեջանական բանակցություններից հետո հյուրում կալող Եվրոպական խորհրդի նախագահը հայտարարեց. Հայաստանը և Ադրբեջանը վերահաստատել են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու հանձնառությունը։ Առաջնորդները վերահաստատեցին իրենց աներկբա հանձնառությունը 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին եւ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր եւ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը։ Բրյուսելյան այս պայմանավորվածությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների բանակցային հաջորդ կանգառը Մոսկվայում պետք է լիներ, բայց մինչ երկու երկրների ղեկավարների հանդիպումը դարձյալ բանակցություններ տեղի ունեցան արտաքին գերատեսչությունների ղեկավարների մակարդակով։ Մոսկվայում Միրզոյանն ու Բայրամովը խոսեցին արձանագրված առաջընթացի մասին, բանակցություններից հետո էլ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը հայտարարեց, թե խաղաղության պայմանագրով եւ մի շարք դրույթներով, որոնք քննարկվել են, հնարավոր է եղել երկու կողմերի փոխմբռնումը մոտեցնել ընդհանուր տեսլականին։ Այսպիսի մոտեցումներով մի քանի օր անց Մոսկվայում Փաշինյան ու Ալիևը նստեցին բանակցային սեղանի շուրջ։ Նախ բանավիճեցին Եվրոպական բարձրագույն տնտեսական խորհրդի նիստում Ալիևի կողմից Զանգեզուրի միջանցք ձևակերպման պատճառով։ Ադրբեջանի նախագահը իր ելույթում օգտագործեց մի արտահայտություն, որը վերջին տարիներին ծառայում է որպես խորագիր Հայաստանին տարածքային նկարտուններ ներկայացնելու համար։ Ցանկանում եմ նշել, որ դա արվում է նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի շրջանակում։ Ընդգծեմ, որ այդ հայտարարության մեջ խոսվում է միայն մեկ միջանցքի մասին, եւ դա Լաչինի միջանցքն է, որը պետք է լինի ռուս խաղաղապահների վերահսկողության ներքո, բայց ցավոք Ադրբեջանի կողմից անօրինական շրջափակման մեջ է։ Ինչ վերաբերում է միջանցք բառին, որը ես օգտագործել եմ, այդ բառը ես օգտագործել եմ նաև հյուսիսարավ, ինչպես նաև արևելք արևմուտք միջանցքի վերաբերյալ։ Միջանցք բառը չի նշանակում ոտնցկություն ինչ-որ մեկի տարածքին, դա միջազգային տերմին է։ Իսկ սրան հաջորդած երրակող բանակցությունները Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ ընդամենը 20 րոպե տևեցին։ Թեպետ ռուսական լրատվամիջոցները լուրեր էին տարածում, թե փաստաթղթեր են ստորագրվելու, ոչ մի փաստաթուղթ էլ չստորագրվեց։ Պաշտոնապես ընդամենը հայտարարվեց, թե քննարկվել են տարածաշրջանային, տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել աշխատանքները շարունակել մեկ շաբաթից երեք երկրների փոխվարչապետերի հանդիպման շրջանակում։ Մինչ փոխվարչապետերը կհանդիպեին Փաշինյանին և Ալիևին մեկ շաբաթ անց Քիշնևում էին սպասում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Շարլ Միշելի հետ երակողմ հանդիպումից հետո բանակցությունները շարունակվեցին նոր ձևաչափով՝ հնգակող։ Փաշինյանին, Ալիևին և Միշելին միացան Ֆրանսիայի նախագահն ու Գերմանիայի կանցլերը։ Այս հանդիպումից առաջ ադրբեջանական կողմը հնարավոր էր համարել, որ Բաքուն և Երևանը հունիսի 1-ին խաղաղության պայմանագիր կնքեն։ Հայկական կողմը սակայն հերքել էր այդ լուրերը։ Այսպիսով 1.5 ժամ տևած բանակցություններ և ոչ մի փաստաթուղթ։ Եվրոպական խորհրդի նախագահը այսպես ամփոփեց հանդիպումը. We had the occasion to discuss connectivity.
Մենք հնարավորություն ունեցանք անդրադառնալ Բրյուսելում մայիսին քննարկված բոլոր թեմաներին՝ հաղորդակցությանը, անվտանգությանը և իրավունքներին, սահմանների դելիմիտացիային, խաղաղության պայմանագրին։ Այս հանդիպումը լավ նախապատրաստություն էր հաջորդ հանդիպմանը, որը տեղի կունենա հուլիսի 21-ին Բրյուսելում։ Դա նշանակում է, որ մենք ջանասիրաբար աշխատում ենք և մտադիր ենք աջակցել հարաբերությունների կարգավորման ուղղությամբ բոլոր դրական ջանքերին։ Քննարկվել է նաև գերիների և անհետկորացների վերաբերյալ հարցեր, որոնց մասով դիրքորոշում են արտահայտել նաև եվրոպացի գործընկերները, Ելիսեյան պալատի տարածած հաղորդագրության համաձայն, եվրոպացի առաջնորդները կոչ են արել Հայաստանին և Ադրբեջանին հավատարիմ մնալ իրենց ստանձնած բոլոր պարտավորություններին, մասնավորապես հնարավորինս կարճ ժամկետներում ազատ արձակել ռազմագերիներին։ Նիկոլ Փաշինյանը տեղի ունեցած բանակցությունները օգտակար համարեց։ Այս մասին Հայաստանի վարչապետը հայտարարեց հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ։ Եվս մի քայլ այն էր, որ կարծես թե կողմերը ընդգծեցին, որ դեմ չեն, որ հետագա սահմանագծման աշխատանքները Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանագծման աշխատանքների համար որպես հիմք վերցվեն 1975 թվականի քարտեզները։ Սա ինչ նշանակում, սա նշանակում է եւս մի քայլ վերահաստատելու 29800 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը եւ 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, բայց արդեն մոտավոր պատկերացում որպես հիմք, ոչ թե ճշգրիտ, այլ որպես հիմք։ Այս հայտարարությունից մեկ օր անց Մոսկվայում պետությունների ղեկավարների հանձնարարականի համաձայն Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի փողվարչապետերի երկկողմ աշխատանքային խումբը սկսեց աշխատանքը։ Նախապես Ալեքսեյ Օվերչուկը լրագրողների հետ զրույցում տեղեկացրել էր, որ հանդիպմանը մասնավորապես կքննարկվեն սահմանահատման ընթացակարգին վերաբերող հարցեր։ Կայացած հանդիպումից հետո հայկական կողմը հետևյալ հաղորդագրությունը տարածեց։ Նիստն անցել է կառուցողական մթնոլորտում, գոհունակությամբ էական առաջընթաց է արձանագրվել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման կազմակերպման եղանակների համաձայնեսման հարցում։ Մասնավորապես ձեռք է բերվել ընդհանուր փոխմբռնում Երաս, Ջուլֆա, Մեղրի, Հորատիս, Երթուղով երկաթուղային հաղորդակցության վերականգնման և կազմակերպման ուղղությամբ կոնկրետ քայլերի իրականացման հարցում։ Ըստ հաղորդագրության կայացած բանակցությունների արդյունքները կզեկուցվեն 3 երկրների ղեկավարներին, իսկ առաջիկա բանակցությունների մասին հայտնի է, որ հուլիսի 21-ին նախատեսվում է Հայաստանի վարչապետի, Եվրոպական միության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հանդիպումը Բրյուսելում։ Մինչ այդ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները կհանդիպեն դարձյալ Վաշինգտոնում հունիսի 12-ին։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Արցախը շրջափակված է արդեն 174 օր, ինչ հետևանքով Արցախի բնակչության շրջանում մորեցոր խորանում են մարդասիրական կարիքները։ Ստեղծված իրավիճակի վերաբերյալ հայտարարությունը տարածել Արցախի կառավարությունը։ Հաշվի առնելով Ադրբեջանի կողմից Արցախի 174-օրյա շրջափակման շարունակությունը, ապրիլի 23-ից Լաչինի, Քաշաթաղի միջանցքում Ապորինի անցակետի տեղադրումը և Արցախի քաղաքացիների հանդեպ Ապորինի հսկողության միջոցների կիրառումը Ռուսաստանի Դաշնության խաղաղապազորակազմի շարունակական անկարողությունը ապահովելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությամբ ամրագրված միջանցքի ռեժիմը, միջազգային հանրության շարունակական անկարողությունը ապահովելու ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի որոշումը, Լաչինի միջանցքով մարդկանց, մեքենաների ու բեռների անխափան տեղաշարժի երաշխավորման պահանջով, ինչպես նաև Արցախի բնակչության շրջանում օրեցօր խորացող մարդասիրական կարիքները, Արցախի հանրապետության կառավարությունը Ապորինի է համարում 2022 թվականի դեկտեմբերի 12-ից մեկնարկած շրջափակումը և ապրիլի 23-ից ադրբեջանական անցակետի գոյությունը, ինչպես նաև Արցախի քաղաքացիների, մեքենաների ու բեռների տեղաշարժի հանդեպ հսկողության միջամտություններն ու այլ խոչընդոտները։ Ընդգծում է այդպիսի պայմաններում Արցախի ժողովրդի հավաքական ական ու անհատական բազմաթիվ իրավունքների շարունակական ու սրվող խախտումների արկայությունը, շեշտադրում է Լաչինի միջանցքի երկկողմ հայտարարությամբ ամրագրված և ՄԱԿ-ի դատարանի որոշման փաստաթված ռեժիմի հրատապ վերականգնման և անվտանգության նախատեսված նվազագույն պայմանների ապահովման անհրաժեշտությունը։ Հայտարարում է, որ նախքան Լաչինի միջանցքի ռեժիմի լրիվ վերականգնումը, Արցախի կառավարությունը հնարավորինս կփորձի Ռուսաստանի Դաշնության խաղաղապազորակազմի և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աջակցությամբ և ուղեկցությամբ ապահովել իր քաղաքացիների հրատապ մարդասիրական կարիքների բավարարման համար միջանցքով որոշակի տեղաշարժը։ Ընդգծում է, որ Լաչինի միջանցքի ռեժիմի խախտման ու Արցախի շրջապակման պայմաններում միջանցքով ցանկացած տեղաշարժ չի կարող մեկնաբանվել որպես ադրբեջանական Ապորինի հսկողությունը լեգիտիմացնող և այդ տարածքների նկատմամբ ադրբեջանական գոյություն չունեցող իրավազորությունն ընդունող գործողություն, քանի որ այդ տեղաշարժերը կատարվում են հարկադրված ելնելով Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների ապահովման ու պաշտպանության խիստ անհրաժեշտությունից և Արցախի հանրապետության իշխանության ների սեփական
ժողովրդի հանդեպ ունեցած պարտավորություններից։ Արձանագրում է, որ մարդասիրական խիստ սահմանափակ տեղաշարժը ոչ մի դեպքում չի կարող դիտարկվել որպես Արցախի շրջափակման ավարտ, քանի դեռ Լաչինի միջանցքում առկա են ադրբեջանական սկողության միջամտություններն ու այլ խոչընդոտները։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրություն այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Նմանօրինակ հաղորդագրություն է տարածել նաև Արցախի պաշտպանության նախարարությունը, հերքելով Ադրբեջանի հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները կրակ են բացել Ասկերանի, Շուշիի, Մարտունու և Քարվաճարի շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Սինոպսիս Արմենիա ընկերության նախագահ, Հայ բարեգործական ընդհանուր միության AGBU Silicon Valley մասնաճյուղի նախագահ Երվանդ Զորյանին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տեղեկատվական տեխնոլոգիաների արդյունաբերության և տեխնոլոգիական նորարարությունների շարունակական զարգացման վերաբերյալ մի շարք հարցեր։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել գիտակրթական ոլորտի, կառավարության և գործարար համայնքի փոխգործակցության խթանման և միասնական օրակարգի ձևավորմանը։ Հանրապետության նախագահը շեշտել է իր պատրաստակամությունը հնարավորինս աջակցել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության և տեխնոլոգիական նորարարությունների զարգացմանը միտված նախաձեռնություններին։ Արդարադատության նախարարի տեղակալ Կարեն Կարապետյանը ընդունել է Եվրոպական խորհրդի Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի հարցերով աշխատանքային խմբի անդամների պատվիրակությունը, որը գլխավորել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինը։ Նախարարի տեղակալը կարևորել է Հայաստանի և Եվրամիության երկկողմ համագործակցությունը, ներկայացրել այդ համագործակցության արդյունքում արդարադատության ոլորտում իրականացվող բարեփոխումները, ինչպես նաև գործընկերների հետ քննարկել ապագայում նոր համագործակցության տեսլականը։ Հանդիպմանը քննարկվել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման առաջընթացը։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։